Իրադարձային օրը մարզում ամփոփել է մոլդորակ լրատվականը Ֆորտունայի եթերում լրատվության ժամը Եսանեդ Կարապետյանն եմ բարև ձեզ։ Եվ այսպես գործադիր մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները գուգայաց թեմի առաջնորդի օրնությամբ ներկային գտնվել Վանաձորի քաղաքապետարանի քաղաքացիների սպասարկման կենտրոնի բացման հանդիսավոր արարողությանը։ Կենտրոնի կառուցման նախաձեռնությունը պատկանում է տարածքային կառավարման և զարգացման նախարարությանը։ Աջակիցներն են շվեցարիան և գերմանիան։ Ինչ կտա կենտրոնը մարզ կենտրոնի բնակիչներին, պարզել ու ներկայացնում ենք տեսանյութում։ Բարձրորակ ու արդյունավետ հանրային ծառայություններ, թափանցիկություն և քաղաքացի ամեն մոտեցում։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության հետ համատեղ քաղաքացիների սպասարկման գրասենյակ բացվեց Վանաձորում։ Լոռու մարզում սա արդեն 3-րդ գրասենյակն է, նմանատիպ ծառայություններ ունեն նաև Ալավերդին և խոշորացված Թումանյան համայնքը։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի առաջին տեղակալ Վաչե Տերտերյանն ասում է, որ այս 3 քաղաքներով չեն սահմանափակվելու։ Պետությունը քաղաքացի ամենը այս նպատակին ուղված ծրագրերը շարունակելու է։ Սկսել են կազմակերպել դեռևս 5-6-7 տարի առաջ առաջինները, և դեռ նույնիսկ վարչատարածքային ռեֆորմը չկար։ Սա շատ կարևոր, և այս դեպքում ես նույնիսկ չէի վախենա օգտագործել, որ մշակութային նոր մոտեցում է, այսինքն մենք իհարկե դեռ հերո ենք նրանից, որ այս քաղաքացիների սպասարկման գրասենյակները մեր պատկերացրած ամբողջ ինտենսիվությամբ աշխատեն մի քանի պատճառներով։ Ամենատրիվիալ պատճառը քաղաքացիները իրենք պիտի ակտիվ օգտվեն այս գրասենյակներից։ Վանաձորը ժամանակակից քաղաք է, Վանաձորի բնակչությունը շատ ավելի մոտ է ի տեխնոլոգիաներին, Վանաձորում շատ ավելի շատ երիտասարդներ, ակտիվ երիտասարդներ և մարդիկ տիրապետում են ի տեխնոլոգիաներին, ինչը հիմնավորում է, որ մենք հատկապես Վանաձորում, իհարկե Երևանում էլ ունենք, Գյումրիում էլ ունենք, հիմա նաև Վանաձորում ունեցանք այս քաղաքացիների սպասարկման գրասենյակի վստահ եղեք ունենալու ենք Ստեփան Ավանում Տաշիրում շատ մոտ ապագայում։ Այսինքն սա նոր մշակույթ է, և մենք հիմա ձեզ հետ միասին, եսի նկատի ունեմ քաղաքացիական հասարակություն, լրատվամիջոցներ, մասսայական ինֆորմացիա, պիտի ամեն ինչ անենք, որպեսզի այս գաղափարը ապրի, այսինքն ինքը զարգանա, ակտիվանա, և մեր քաղաքացիները սրանից սկսեն օգտվել։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը նշում է, որ գրասենյակներն օրինակ են դառնում բոլորի համար, ապահովելով միաժամանակ մի քանի խնդիրների լուծումները։ Առաջինը դա փորձում ենք ավելի դյուրին դարձնել բնակիչների հետ աշխատանքը, երկրորդը փորձում ենք ամենակարևորը տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքը դարձնել ավելի թափանցիկ և տեսանելի, սակայն կարևորագույն մեխն են, որ դրված են կոնկրետ այս գրասենյակներում։ Վանաձորի գրասենյակը մի փոքր տարբերվում է Թումանյան քաղաքի և Ալավերդի քաղաքի գրասենյակներից, որովհետև ինքը մասշտաբներով մեծ է, և այստեղ ծառայությունների մի քանի ծառայություններ ավել են, քան այդ երկու համայնքներում։ 2015 թվականից ի վեր ծրագրի շրջանակներում հիմնվել են 13 գրասենյակներ Հայաստանի Հանրապետությունում։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակի հիմնումը թույլ է տալիս մեկ պատուհան, մեկ կանգար սկզբունքի համաձայն քաղաքացիների մատուցել բարձրորակ ծառայություններ ու բարձրացնել համայնքապետարանի աշխատանքի արդյունավետությունն ու թափանցիկությունը, հեշտացնել նաև համայնքապետարաններում իրականացվող վարչական գործընթացները։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակը կապահովի համայնքային ծառայությունների մատուցումը լավ կառավարման սկզբունքների համաձայն։ Այս գրասենյակում 10 աշխատակից կաշխատի, համայնքապետի սպասելիքներն են մեծ։ Համայնքի իր աշխատանքները պիտի արդեն հարմարեցնի այս գրասենյակի հետ, որովհետև աշխատանքների բավական մեծ ծավալ տեղափոխում ենք մենք այս սեկտոր, և ոչ միայն քաղաքապետարանի աշխատակազմում բաներ փոխվի, այլ նաև քաղաքացիների։ Առաջվա նման տարբեր կաբինետներ քաղաքացիները չեն այցելի, միանգամից մեկ պատուհանի սկզբունքով այստեղ կլուծվեն գրեթե քաղաքապետարանի կողմից իրականացվող աշխատանքների ծառայությունների մոտ 90%-ը։ Ծրագիրն իրականացվում է Գերմանիայի տնտեսական համագործակցության և զարգացման դաշնային նախարարության աջակցությամբ։ Ծրագիրը համաֆինանսավորում է նաև Շվեցարիայի զարգացման և համագործակցության գործակալությունն ու ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը։ Հայաստանում Գերմանիայի դաշնային հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի խոսքով քաղաքացիներին տրամադրվող ծառայությունների բարելավումը տեղական ինքնակառավարման մարմնի առողջ ու ճիշտ աշխատանքի երաշխիքն է։ Ja, wir glauben, dass die Kommunalreform. Մենք կարծում ենք, որ համայնքային բարեփոխումները պետության արդիականացման և թիմի բարելավման հենասյուներից մեկն է, որպեսզի քաղաքացիներին տրամադրվող ծառայությունները ավելի բարելավվեն։
Վանաձորի համայնք պետարանում և կաղաքացիների սպասարկման գրասենյակում աշխատանքներ իրականացմեն համայնքային կարավարման տեղեկատվական համակարգի կիրարմամբ։ Սա էլ թույլ է տալիս, որպիսի տիմերի համար մշակված տեղեկատվական համակարգը ապահովի տեղեկատվական հոսքերի ավտոմատացված կառավարումը համայնք պետարանում։ Համակարգի միջոցով հնարավոր է նաև բնակիչներին մատուցել առցանց ծառայություններ, հետևել դրանց ընթացքին, իսկ հարցերի դեպքում առցանց դիմել համապատասխան մասնագետներին։ Այսպիսով մեկ պատուհանից ու մեկ կանգառում խնդիրները քաղաքացին կարող է բարձրացնել, ստանալ պատասխաններն ու հետևել իր բարձրացած խնդրի լուծման քայլերին։ Եվ որ ամենակարևորն է զերծ մնալ երբեմնի տարբեր դռներ թակելու երևույթից։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վերադառնանք ավականու նիստերին, լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ներկա է գտնվել Ալավերդիում կայացած ավականու առաջին նիստին։ Եվ այսպես մարզպետը նախշնորհավորել է վեց բնակավայր ներկայացնող նորընտիր ավականուն, ապա նշել, որ իրենք կարևոր փուլում են գտնվում, քանի որ դեկտեմբերի վերջին հաստատելու են խոշորացված համայնքի բյուջեն, որի քննարկումներն արդեն իսկ սկսված են։ Մարզպետ Նալբանդյանը նաև խոսել է ավականուների կարևորության մասին խոշորացված համայնքի վարչական տարածքների տնտեսական զարգացման ու հարկերի հավաքագրման գործում։ Ալավերդի խոշորացված համայնքի ղեկավար Սասուն Խեչումյանն էլ ողջունել է ավականու անդամներին։ Ալավերդի խոշորացված համայնքի փնջում ընդգրկված 6 Ալավերդի, Հաղպատ, Ծաղկաշատ, Աքորի, Կաճաճկու, Ջիլիզա համայնքների համայնքի ավականու կանոնակարգը հաստատելու մասին որոշումները ուժը կորցրած են ճանաչվել և միաձայն հաստատվել է Ալավերդի խոշորացված համայնքի ավականու կանոնակարգն ու մշտական գործող հանձնաժողովներ ստեղծելու հարցը։ Ավականին հաստատել է նաև համայնքի կազմում ընդգրկված վարչական ղեկավարների նստավայրերը, դրանք չեն փոխվել, բոլորը կգործեն նախկին գյուղապետարաններում։ Ավականու որոշմամբ Ալավերդու համայնքապետարանի աշխատակազմ համայնքային կառավարչական հիմնարկի կանոնադրությունը հաստատվել է։ Մարզպետ Նալբանդյանն անդրադարձել է նաև հաստիքացուցակների հաստատմանը, նշելով, որ դրանք վերջնական չեն և հետագայումս պահանջի կարող են փոփոխության ենթարկվել։ Ալավերդի համայնքապետարանի կազմում բոլոր հաստիքները պահպանվել են, կրճատվել է միայն երկու համայնքապետի օգնականի և լրատվության բաժնի աշխատողի հաստիքները։ Ավականու անդամները միաձայն հաստատել են նաև այս հարցը։ Հիմա խնդիրների մասին, այսօր խոսելու ենք Վանաձորի տնակային ավաններից մեկի մասին, որտեղ բնակվողները զրկված են տարական կենցաղային պայմաններից։ Հերմնե Յավերյանն է զրուցել բնակիչների հետ, մեկ տարի անց վիճակն ավելի է վատացել, կեցությունը դարձել առավել անհնարին ու մինչև անգամ վտանգավոր։ Վանաձորի հերթական թաղամասն է, որտեղ 21-րդ դարը դեռ չի սկսվել, չկա ջուր, կոյուղի, գազամատակարարում և այլն։ Միջքաղաքի կենտրոնում փորձում են վերահսկել ճարտարապետական տեսքի պահպանումը, ապա մոնտաժելով տնակ տաղավարները, Լենինգրադյան ավանում վիճակը շարունակում է անմխիթար մնալ։ Բացի այն, որ հարյուրավոր բնակիչներ ապրում են վագոն տնակներում զուրկ մարդավայել տարական պայմաններից, հիմա էլ սեզոնային խնդիրներն են գլուխ բարձրացնում։ Թաղամասի մի հատվածում ջրամատակարարում չկա, բնակիչները դույլերով երկար ճանապարհ են անցնում բակային ծորակներից օգտվելու համար, հսկում, որ գոնե այդ խողովակը չսարչի, խմելու ջրի աղբյուրը չցամաքի։ Հին ջրերը տնակների տակով հոսում են, մինչդեռ տարածքով նոր ջրատար է անցնում։ Բնակիչները, սակայն, չեն կարողանում օգտվել դրանից, ասում են, թույլ չեն տալիս։ Ժամանակավոր կացարանների համար լրացուցիչ ծախս չեն ցանկանում անել։ Թազա ջուրեն իրանքից են բերել, այդ գծիչ թույլ չեն տալի քաշեն, այն 5-ին էլ արդեն լրիվ բանը խողովակները լրիվ փչացել է, չի կարելի քաշել։ Հնարավոր չէ, պետք է ես այնքան խողովակ առնեմ, որ կարողանամ ջուր քաշեմ։ Սանհանգույցի ու լոգարանի մասին խոսքերն անգամ ավելորդ են։ Նախկինում այս նպատակով կառուցվածությունները փլվել են կամ մնացել անտանիք, թեև մի քանիսը շարունակում են գործածվել։ Թաղամասի մի հատվածում նաև կոյուղագիծն է վնասված, ավելի ճիշտ խողովակաշարերն են բացակայում։ Արդյունքում կոյուղաջրերն անարգել հոսում են գետնի վրայով տներին շատ մոտ, ամռանն էլ գարշահոտություն է դիրում։ Կանալիզացիա չկա։ Հիմա ես մլորել եմ, որ ես կանալիզացիան սառավ, ի՞նչ եմ անի։ Աղբանության համակարգը ևս այս թաղամասի բնակիչներին զատել է փողոցի մյուս կողմում ապրող։ Աղբարքները միայն շենքերի մոտ են։ Սանկտ Պետերբուրգի կամ Լենինգրադյան ավանի բնակիչներին մնում է գոյացած աղբը կամ հասցնել այնտեղ, կամ էլ նետել Տանձուտ գետը։ Շատերը մինչև վերջերս այդպես էլ վարվում էին։ 99% աղբն դիաթաթը։ Ամոթ չի։ Դա արդեն կրսի բուն է դառնում։ Կրիսներն արդեն լցվել են։ Թաղամասը հետն էլ ասում են կրիսը լցրել։ Այդ երկուն չի եղել այստեղ։ Այստեղ չեն դրել, այս տարածքը մախպար կա չեն դնում, դա շենքիննա։ Եթե բարձացել ես, գիտես ինչքան ա վերև։ Դե դու պատկերացրու ներքևի ժողովուրդը ահագին պետք է բարձրանա, որ բերնտեղ աղ լցնի։ Ահա որ ասես, այդ դրա մասին մի խոսա։ Այն ասա, քշեր բար են գալի տան մեջը։
Երեկել եմ դեղ արը բերել, լցրել եմ, առաջորնել եմ արը, ուտամ են, բայց չեն սատկմ։ Դա ինչ բանա, ես մնում եմ զարմացած։ Գազի խողովակները եւս փողոցով են անցնում, սակայն մատակարարում չկա։ Երկաթից կամ թիթեղից նրանքները ջերուցելու միակ միջոցը վառարանն է։ Վառում են ինչ պատահի, հագուստից մինչև ծառի ճյուղ։ Քաղաքապետարանից ետած վառելանյութ են բերում, դժգոհում են, որ ամենքին չի հասնում, եղածն էլ քիչ է։ Տնակը որքան արագ տականում են, նույնքան արագ էլ սարճում։ Գիշեր աշխատանքից գալիս եմ, չգիտեմ պես կվառեմ տունը տականա, թե ես ինձ կցեմ կառավարտի վրա տեղ մտնեմ, որ տականամ, որ առավոտը նորից վեր կենամ աշխատանքի գնամ, շատ դժվար է այս տակության հարցը։ Այս տարել փետի պրոբլեմները շատ է, թանկ է, չենք կարողանում առնենք։ Ես անձամբ ես չեմ կարողանում առնեմ։ Շպիլկի ցեխից եմ մեշոկներով առնում, բերեմ դնեմ, որ կարողանամ գոնե մի քիչ տունը տակացնեմ։ 63 տարեկան կնիկեմ շալակով, այսօր մի 3 կիլոմետր գնացել եմ, որ մի մեշոկ փետեմ բերել, յոլա գնամ։ Ամեն ինչն էլ պրոբլեմա։ Ովս տեղ մի քիչ տեր ունի, ամեն ինչը նրանց, ամեն ինչը նրանց, իսկ ով էլ տեր չունի, ահ։ Ես երեխի մերը, ես երեխի մերը, հարցսի, ծնվել աստեր խրեն իրանց տոմեկը, այդ մի կարա գնակ իրանց տոմեկը։ Ստեղ մեծացել է, ամուսնացել է, ուրեխ են եսակը մեծանա, բայց դեռ Համիրա մերն է Դոմիկը, Համիրա ուրեխ են Դոմիկը մեծանա։ Տարիների վեր ապրելով անմարդկային պայմաններում վագոն տնակների բնակիչներին կյանքը սովորեցրել է պայքարել, սակայն ամեն մի նկարահանման ժամանակ ասում են, որ կորցրել են հավատը ամենքից և որ մի օր իրենք էլ մյուսների պես նորմալ պայմաններում են ապրելու։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Սոնակում ենք թողարկումը, լորում մարզկենտրոնում ճանապարհների խնդիրն էլ արդիական են, թեև կառավարությունը 300 միլիոն դրամ հատկացրեց այս խնդրի լուծման համար, այնուամենայնիվ բազմաթիվ ճանապարհներ շարունակում են անհարմարությունների պատճառ դառնալ։ Վաչե Մատենյանն է ներկայացնում պատկերը։ Վարադորի Չերկասի փողոցն է, որտեղով ամեն օր ասում են թաղամասի ավելի քան 200 բնակիչները, ոմանք մեքենաներն են վնասում անանցանելի դարձած ավտոճանապարհին, իսկ ովքեր ոտքով են, անձրևների ու ծնահալի ժամանակ ստիպված փողոցը շրջանցում են, խնդիրն արդեն 10 տարվա պատմություն ունի։ Մեր առաջնային խնդիրը այս թաղամասի, որ մեր փողոցը անանցանելի է և մարդկանց, և ավտոմեքենաների համար, ստեղ ով մեքենայով է գալի տուն աշխատանքից հետո չի կարողանում։ Ստիպված են կողմից գալի, դրսում են կանգնացնում մեքենաները, այնտեղ էլ գողություններ ալնում։ Մի քանի անգամ գողություններ ա եղել, ոչ մեկը չի առնչել, ոչ մի առիթով։ Վանաձորի արվարձանային բազում թաղամասը քաղաքի ամենաբարձր դիրքում է գտնվում, այստեղ տեղումները հաճախակի են, իսկ տաք և արևոտ օրերը սակավ։ Ըստ բնակիչների ճանապարհը վերջին տասնամյակում չի վերանորոգվել ու ասֆալտապատվել, փոխարենը հարակից ճանապարհները, որոնք քիչ թե շատ լավ վիճակում էին, վերջերս կրկին ասֆալտապատվեցին։ Այս ճանապարհի համար էլի 6 տարի առաջ բողոք էին գրել, որ անցանելի է, եկան շենքը հետևի մասը, որ ուղիղ ճանապարհը շատ լավ վիճակում էր, եկան ասֆալտապատեցին ու գնացին։ Բնակիչները խնդրին փորձել են սեփական միջոցներով լուծում տալ, 4 անգամ հավաքվել են, գումար են ներդրել, ճանապարհը քիչ թե շատ բարեկարգել, սակայն խնդրի վերջնական լուծման համար անհրաժեշտ է պատկան մարմինների օժանդակությունը։ Ոչ քաղաքապետարանն ասնե, մենակ էս մեր վարորդների ուժերով, ով կարեցելա միջոցը գումարադրել, տրակտորա, բուլդոզերա, ավազեն վրա լցրել, սիրուն դզել են, բայց սա չի եղնի այսպես։ Պետք է այսպես թե հարտություն եղնի, մի հատ ջուր են կոմ գնա, մի հատ եսկոմ գնա, որ այստեղ չի եղնի, այս վիճակը հավոր է։ Գյուղերում այսպես փողոց չկա։ Մարդիկ չեն կարողանում գնան, ցեթի մեջով, ճորի մեջով, դպրոց այ երեխաները մանկապարտեզա։ Վերջին մի օր կարգի կհրավիրվի այս քաղաքը, թե չէ։ Խնդրի լուծման համար բնակիչները նաև պատրաստակամություն են հայտնում իրենց հնարավորությունների սահմանում օգնել, որպեսզի գործը գլուխ գա։ Վաչե Մատենյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Ստեփանավան, որտեղ խանութ սրահ է բացվել, որն առաջարկում է մսամթեր կամ միջապես արտադրողից գործանային գներով և որ կարևոր է թարմ ու որակյալ։ Ստեփանավանում բացվեց One Meat Food մսամթերքի արտադրամասի մասնագիտացված խանութ սրահը, այն ամբողջ հանրապետությունում միակն է։ One Meat Food մսամթերքի արտադրամասը իր գործունեության ընթացքում հասրել է վաստակել հաճախորդների ստերն ու վստահությունը, բացառապես իրացնելով էկոլոգիապես մաքուր, հիմքից պատրաստված, առանց քիմիկատների բարձրակ մսամթերք։ Ընկերությունը արտադրում է տարատեսակ մսամթերքներ և այն իրացնում ինչպես հանրապետությունում, այնպես էլ դրա սահմաններից դուրս։ Ստեփանավանում որոշվեց բացվել, դա առաջին խանութն է,
Ստեփանավանում քանի որ չկան նմանատիպ խանութներ եւ տենց փոքր կուրորտային քաղաք է, որոշեցինք հենց առաջինը բացենք Ստեփանավան քաղաքում։ Ստեփանավանում բացված առաջին մասնագիտացված խանութը նպատակ ունի իր հաճախորդներին ներկայացնել արտադամասի ամբողջ տեսականին գործարանային գներով։ Ըստ պատասխանատուների, խանութը մշտապես գործելու են ձեռքային ճկուն համակարգ, ինչպես նաեւ զանազանակցիաներ։ Էկոլոգիապես մաքուր մսամթերք է, առանց քիմիական որևէ հավելումների։ Մենք սպառողին ուզում ենք ներկայացնել այնպիսի մսամթերք, որը լինի ոչ մի վտանգ չներկայացնի նրանց առողջությանը, քանի որ մենք էլ ենք սպառող եւ մենք էլ ենք օգտվում նույն մսամթերքից։ Շատ պետք էր մսամթերքի նոր խանութ, քանի որ ձեր արտադրանքին մենք ծանոթ չենք, բայց հիմա տեսնում եմ, ծանոթանում եմ, կանեմ առևտուր եւ գոհ եմ, որ այսպիսի խանութ բացվել է։ Շատ հաճելի է, որ գործարանային գներով երշկեղ ենք առնենք, հրաշալի է։ Համանորին ընդառաջ խորցում են տարատեսակ զեղչեր, իսկ խանութը գտնվում է Ստեփանավանի զորամասնանող ճանապարհին, Նժդեհի 24 հասցեում։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ որվա ամենալուսավոր տեսանյութը հավասարության երթը տեղի ունեցել Մարզկենտրոն Վանաձորում։ Սովորենք միասին ծրագրի շրջանակում իրականացվող փոքրիկների երթին միացել են նաև պաշտոնյաները։ Սովորենք միասին հավասարություն, հավասար կրթություն ու զբաղմունք, սպիտակ շապիկներով ու խորհրդանշական փուչիկներով ձեռք ձեռքի հավասարը հավասարի նման։ Վանաձորի հայքի հրապարակը վերերացվել լուսավոր կետի, որտեղ չկան խտրականություններ ու չկա անհավասարություն։ Անհավասարություն չկա նաև պաշտոնյայի և քաղաքացու միջև։ Մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները ևս ֆլեշմոբ իրականացնողների շարքերում են։ Բնականաբար ես փորձեցի մասնակցությունը ունենալ եւ այս ֆլեշմոբի միջոցով ասել այն, ինչ յուրաքանչյուր հանձնաժողովի նիստի ժամանակ մենք ասում ենք, այսինքն բոլորս հավասար ենք այս կյանքում եւ բոլորի համար պետք է ստեղծել հավասար պայմաններ։ Օրանի սաներն առաջնորդվում են այն գաղափարով, որ հաշմանդամություն ունեցողը պետք է հավասար իրավունքներ եւ հնարավորություններ ունենա։ Վանաձորի հայքի հրապարակում օրան բարեգործական կազմակերպության նախաձեռնությամբ եւ Լոռու մարզային եւ քաղաքային իշխանությունների աջակցությամբ կազմակերպվեց ֆլեշմոբ, որն իրականացվում էր Սովորենք միասին ծրագրի շրջանակում ԱՄՆ դեսպանատան աջակցությամբ։ Սա ծրագրի ամփոփումներ եւ ավարտը, կամ գուցե ասենք սկիզբը, որովհետեւ մեկ այլ ծրագրով եւ առհասարակ կյանքում շարունակում ենք այս ներառման եւ հավասարության խնդիրը առաջ տանել։ Արսեն ու Տիգրանն արդեն 2 տարի է ինչ ընկերություն են անում։ Միասին էլ հաղթահարում են բոլոր դժվարություններն ու խոչընդոտները։ Ինք եկավորան, մենք այդ ժամանակ դեռ չէինք ճանաչում ու երբ արդեն ինքը եկել էր, սկսեցինք իրար հետ ընկերացանք ու սկսեցինք ընկերություն անել։ Օրան բարեգործական կազմակերպությունում շուրջ 10 երեխա ունի ֆիզիկական 3 երեխա էլ մտավոր հաշմանդամություն։ Ստանալով ներառական կրթություն, հաշմանդամություն ունեցող երեխաները ինտեգրվում են հասարակության մեջ, ստեղծում իրենց լիակատար եւ արդյունավետ մասնակցությունը հասարակության կյանքում մյուսների հետ հավասար։ Մենք ուզում ենք, որ հաշմանդամություն երեխան ունեցող երեխան չկտրվի հասարակությունից, նրանք այցելեն եւ հաճախեն միևնույն դպրոցը ինչ որ մյուս երեխաները եւ զգան իրենց լիարժեքը անդամ հասարակության։ Դեկտեմբերի 3-ից հայտարարվում է հաշմանդամություն ունեցող անձանց նվիրված մեկամսյակ օրվան ընթարաշ կազմակերպված միջոցառումը առանձնացավ նաեւ բովանդակությամբ։ Օրինակ այս թվում հաղթանակի համար պայքարում են օրանցի երեխաներն ու Մարսպետն Ալբանդյանը։ Կարևոր չէ ով կհաղթի, կարևորը հավասարության նողված նպատակն է։ Թույլ չեմ տալիս, որպեսզի նեղացնեն այդ տվյալ երեխաներին ու ինձ համար բոլոր երեխաները, ոչ միայն երեխաները, բոլոր ինձ համար հավասար են անկախ իրենց իրավիճակից։ Այսպիսով հասարակության ուշադրության կենտրոնացման ուղղված այս նախաձեռնությունը խնդիրների եւ դժվարությունների մասին մեկ անգամ եւս բարձրաձայնելու միջոցով զուգահեռ բարձրաձայնեց նաեւ այն, որ հասարակությունը պետք է քայլեր ձեռնարկի հաշմանդամություն ունեցող անձանց հասարակության մեջ հավասար պայմաններում ներառելու ուղղությամբ։ Սյուզաննան Ալբանդյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Blitz News Մոլորակի լրագրողական թիմից նյութում տեղ են գտել նաև մարզի արտակարգ դեպքերի մասին տեղեկություններ։ Արտակարգ դեպք է տեղի ունեցել Լոռու մարզում, Ալավերդիում սպանել են 30-ամյա երիտասարդի եւս մեկին էլ պատճառել մարմնական ծանր վնասվածքներ։ Դեպքի արդիվ Լոռու մարզային քիչական վարչության Թումանյանի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ, Կասկադյանը ձերբակալվել է։ Գուգարաստամի ստեղեկացնում են, որ դեկտեմբերի 9-ին ժամը 11-ին ձեռապ Գուգարաստամի առաջնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Չուկջյանի կվերահոսվի Օձուն համայնքի Հռոմայրի Սուրբ Նշան վանական համալիրի վերինաթորատունը եւ կմատուցվի Սուրբ Պատարագ։
Արտական իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ հանրապետության տարածքում փակ և դժվար անցանելի ավտոճանապարհներ չկան։ Լոռու մարզի մի շարք համայնքներում ձյուն է տեղում, այդ իսկ պատճառով վարորդներին հորդորում են երթևեկել բացառապես ձմեռային արվադողերով։ Հաղթալայի լեռնահարստացման կոմբինատում հլուզում է տեղի ունեցել ստորգետնյա հանքախորշի, առաստաղից տեղի ունեցել քարաթափում, ինչի արդյունքում քարն ընկել է աշխատակցի վրա։ Լեռնապրկարները հանքախորշից ոտքի կոտրվածքով դուրս են բերել խորատող բանվորին և մոտեցրել շտապօգնության ավտոմեքենային։ 37-ամյա ամերիկացի թենիսիստուհի Վինուս Ուիլյամսը հայտնել է, որ դեռ մտադիր չէ ավարտել կարիերան։ 2017 թվականին աշխարհի նախկին առաջին ռակետը հասել է Ուիմբլդոնի Ավստրալիայի բայց առաջնության և WTA-ի ամփոփիչ մրցաշարի եզրափակիչներ և US Open-ի կիսաեզրափակիչ։ WTA-ի ներկավարկանիշային աղյուսակում ամերիկուհին զբաղեցնում է 5-րդ տեղը։ Հայաստանի բարձրագույն խմբի առաջնությունում տեղի կունենա 8-րդ տուրից հետաձգված Փյունիկ Արարատ հանդիպումը։ Այս հանդիպումից առաջ Փյունիկը 11 միավորով 5-րդն է, իսկ Արարատը 9 միավորով 6-րդը։ Թիմերի մեկնարկային կազմերն արդեն հայտնի են։ Բասկետբոլի ազգային ասոցիացիայի կայքը ներկայացրել է խաղային օրվա լավագույն դրվագների տասնյակը։ Դրանց թվում են Յուտայի պաշտպան Տաբո Սեֆոլոշայի, Սակրամենտոյի պաշտպան Դեարոն Ֆոքսի, Միոլուքոյի հարձակվողներ Ջոն Հենսոնի և Յանիս Ադենտոգուբոյի ազդեցիկ դանկերը։ Հարավային Կորեայի Փենչան քաղաքում 71 օր հետո կմեկնարկեն 23-րդ ձմեռային օլիմպիական խաղերը։ Փետրվարի 9-ից 25-ը հազարավոր մարզիկներ կպայքարեն 7 մարզաձևի 15 մրցաձևում։ Արդեն մի քանի շաբաթ է օլիմպիական կրակը շրջում է Հարավային Կորեայում։ Օլիմպիական խաղերի մեկնարկին այն կհասնի Փենչան օլիմպիական ստադիոն։ Դորտմունդի Բորուսիան մտադիր է թիմից հեռացնել գլխավոր մարզիչ Պետեր Բոսին։ Եթե թիմը մինչև ամանորյա տոները չհավաքի 30 միավոր, ապա հոլանդացի մարզիչը կհեռացվի աշխատանքից։ Նրա փոխարեն իշխանությունները ցանկանում են թիմի ղեկին տեսնել Հոֆենհայմի գլխավոր մարզիչ Յուլիան Նագելսմանին։ Հիշեցնենք, որ Բորուսիան Բունդեսլիգայում չի կարողանում հաղթանակ տոնել 6 խաղանդ մեջ։ Այսքանը այս թողարկման համար, կարճատև դադարից հետո ծանոթացեք սպասվող եղանակի մասին տեղեկությունների Անի Անդրասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։Առաջիկա գիշերը հանրապետության տարածքում սպասվում են տեղումներ, իսկ ամսի 30-ից 3-ը կեսօրից հետո տեղումներն արդեն կդադարեն։ Այնուհետև դեկտեմբերի 1-ից 4-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան 3-ից մինչև 8 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 1-ի և 2-ի գիշերը կնվազի 3-ից 5 աստիճանով, այնուհետև 3-ի և 4-ից 3-ը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Չնայած տեղումներին, առայժմ արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում փակ և դժվար անցանելի ավտոճանապարհներ չկան։ Այժմ տեսնենք, ինչպիսին է լինելու եղանակը Լոռու մարզում աշնան վերջին օրը։ Տաշիրում կդիտվի 2 աստիճան սրտից մինչև 7 աստիճան տաքություն։ Օրվա երկրորդ կեսից հետո եղանակը կդառնա պարսկա, արևային։ Ալավերդիում կանխատեսվում է դրական ջերմաստիճան 3-ից մինչև 9 աստիճան տաքություն։ Մինչև կեսօր կպահպանվի մռայլ եղանակը, առավոտյան սպասվում են տեղումներ, առավելապես անձրևի տեսքով։ Կեսօրից հետո եղանակը կդառնա արևային։ Սպիտակում կգրանցվի 3 աստիճան սրտից մինչև 7 աստիճան տաքություն։ Գիշերը սպասվող տեղումներն առավոտյան արդեն դադարած կլինեն, բայց մինչև երեկո կպահպանվի անպամած եղանակը։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 8 աստիճան տաքություն։ Առավոտյան և կեսօրին կդիտվի անպամածություն, սակայն կեսօրից հետո արևային եղանակ։ Մարզկենտրոնում նոյեմբերի 35-ին կգրանցվի համեմատաբար բարձր 2-ից 10 աստիճան տաքություն։ Անպամած եղանակը կպահպանվի ամբողջ օրվա ընթացքում, սակայն երեկոյան ավելի արևային կլինի։ Երևանում նույնպես սպասվում է 2-ից մինչև 10 աստիճան տաքություն։ Գիշերը կդիտվեն տեղումներ ավելի շատ անձրևի տեսքով, բայց բացվող օրը կլինի առավելապես արևային, առանց տեղումների։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության օդերևութաբանության կենտրոնից տեղեկացնում են, որ օդի ջերմաստիճանը տեղումների քանակը դեկտեմբեր, հունվար և փետրվար ամիսներին լինելու է նորմալի սահմաններում։ Միջին ջերմաստիճան ասվածը դեռ պատկերացում չի տալիս։ Տաք հոսանքների ներթափանցման դեպքում ցերեկային ժամերի ամենաբարձր ջերմաստիճանը գրանցվելու է Տավուշում 13 աստիճան։ Ձմռանը Սյունիքի մարզը ամենատաքն է լինելու, քանի որ այն ամենահաճախն է ենթարկվում Իրանից և Իրաքից եկող հոսանքների ազդեցությանը։
Ցուրտոսանքներն եթափանցման դեպքում ամենացածը ջերմաշնանը լինելու է 30 աստիճան ցուրտը, Շիրակում, Գեղարքունիքում, Արագածոտնի, Կոտայք և Վայոց ձորի լեռներում։ Ամեն դեպքում չմոռանանք, որ առջևում խստաշունչ ձմեռն է։ Զինվենք ջերմությամբ և համբերությամբ։ Ցտեսություն։